Իմ քայլը նախաձեռնության անդամներն այսօր շարունակել են ավտոերթ դեպի Շիրակի մարզկենտրոն Գյումրի։ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած ավտոերթը հասավ Վերջնակետ, Գյումրի։ Քաղաքի մուտքի մոտ Նիկոլ Փաշինյանին ու իմ քայլը նախաձեռնության անդամներին դիմավորեցին The Whole Zurna-ով։ Կանադահայ աշխարհահռչակ դերասանուհի Արսինե Խանջյանը ևս միացել է Նիկոլ Փաշինյանի դեպի Գյումրի ավտոերթին։ Նա նշել է, որ շատ հուզված ու տպավորված է Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններով։ Արդեն Վարդանանց հրապարակում նրանց սպասում էր մեծ բազմություն։ Ելույթով հանդես են եկել իմ քայլը նախաձեռնության անդամները։ Ըստ նրանց, Հայաստանի ժողովուրդը վերջապես ազատագրվել է իր վախից ու հիասթափությունից և ձայնը բարձրացրել տեր կանգնելով իշխանությանը։ Այսօրվա սկացումներս, բայց ոչ միայն այսօրվա